Gjurgjan Kaskat, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Այս արգո վարչապետ, հարգելի կառավարության գործընկերներ, հարցս ուղղվում է ներքին գործերի նախարար պարոն Ղազարյանին։ Պարոն Ղազարյան, կուզեմ նշեք, ինչ միջոցառումներ են իրականացում թմրաշրջանառությունը երիտասարդության շրջանում կանխելու, նրա դեմ պայքարելու ուղղությամբ, և ինչ փուլում է թմրամիջոցների դեմ պայքարի ռազմավարությունը, խնդրեմ մի փոքր մանրամասներ ներկայացնեք։ Միշտ է վերջին շրջանում շատ են քննարկումներ լինում, նաև խորհրդարանական լսումներ տեղի ունեցան վերջում, շատ է խոսվել նշված խնդրի հետ կապված, բայց խնդրեմ ևս մանրամասներ ներկայացնեք, ինչ աշխատանքներ են տարում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, հարցին կպատասխանի ներքին գործերի նախարար Վահե Ղազարյանը։ Համեցեք, պարոն Ղազարյան, ուղղեմ։ Շնորհակալություն, պարոն Հակոբյան։ Պարոն Հակոբյան, ինչ վերաբերում է ռազմավարության, ուրեմն ռազմավարությունը գտնում է արտաքին շրջանառության, այս պահին գտնում է արտաքին շրջանառության մեջ, և մոտ ժամանակներս մենք դա կհրապարակենք։ Իսկ անչափածների հետ կապված ուզում եմ ասեմ, վերջին 4 տարիների ընթացքում ունենք վերլուծություն վարչական և քրեական պատասխանատվության 10 անչափածների թիվը անփոփոխ ա եղել, այսինքն սկսած 2020 թվականից մինչ այսօրս մենք ընդամենը ունեցել ենք մոտ 40 անչափածներ, որոնց մենք վերցել ենք որպես թմրամոլության հետ կապված հաշվառման։ Ինչ վերաբերում է թմրամիջոցների ապօրինի շրջանառության հետ կապված, ես կուզեի ձեզ տեղեկացնեմ, որ մոտ օրերս մենք ունեցանք հաջող մի քանի բացահայտումներ, և կուզեի մի դեպք ներկայացնեմ, որը շատ հետաքրքիր դեպք ունեցանք։ Մենք մի քանի օր առաջ Երևանի օդանավակայանում մենք բռնեցինք մի թմրամիջոցների ապօրինի շրջանառության մեջ ներգրաված միասնավորության ՌԴ Դաշնության քաղաքացի, որ աշխատում էր Երևանի օդանավակայանում։ Իհարկե մենք համագործակցեցինք այդ միջոցառումը, մենք իրականացրեցինք ՌԴ իրավապահների աջակցությամբ, իրենց ինֆորմացիայով, և մոտ 5 կիլոգրամ սինթետիկ թմրանյութ հայտնաբերեցինք վերջինիս մոտից։ Նաև մենք հենց երեկ մենք ունեցանք դեպ կենտրոնում բարեկային ծառայողների կողմից տեղեկություն ունենալով կանգնեցրել են տրանսպորտային միջոց, որի մոտից հայտնաբերել մոտ 200 գրամ սինթետիկ տեսակի թմրանյութ։ Շնորհակալություն, արձագանք։ Շնորհակալություն, օգտվելով առիթից, հա, նաև կուզենամ նշել, որ այդ ամբողջ բերը պեչի, հա, ոնց որ ասած, թողնել ոստիկանության վրա։ Ես նաև ուզում եմ ծնողներին կոչ անել, հա, այն ծնողներին, ովքեր որ ունեն դեռաս երեխաներ, անչափահասների շրջանում նաև շատ կարևոր եմ համարում ծնողների դերը, էլ ավելի ուշադիր լինեն իրենց երեխաներին և դաստիարակության մեջ, և իրենց, հա, ոնց որ ասած, շրջապատի և առյայի հետ կապված, կարծում եմ դա էլ կարևոր գործոն է։ Նաև կարևորելով ուզում եմ ձեզ խնդրեմ, պարոն Ղազարյան, ձեր ուշադրության ներքո պահել այն հանգամանքը, որ ես տեյակ եմ, որ կապացությունների կենտրոնը երբեմն միջոցառումներ է կազմակերպում դպրոցներում ծնողների հետ հանդիպումներով, հա, և շփվելով, ուղղություն տալով, թե ինչքանով և ինչպես ուշադիր լինեն, հա, հեռու պահելու իրենց երեխաներին, դրան նաև ոստիկանությանը մասնակից դարձնելու, որպիսի ավելի արդյունավետ լինի այդ ամբողջ աշխատանքը։ շնորհակալություն։ Շնորհակալություն, անչափածների հետ կապված նաև ես կուզեի նշեի, որ մենք շատ սերտ համագործակցության մեջ ենք գտնվում նաև ԿԳՄՍ-ի հետ։ Ի դեպ ես կուզեի ավելացնեմ նաև, որ մենք սույն թվականի փետրվարին կառավարությունում մենք հաստատեցինք և ստեղծեցինք միջգերատեսչական աշխատանքային խումբ, որի մեջ ներգրաված են այլ գերատեսչությունների մինչև փող նախարարի մակարդակով աշխատանքային խումբ, և
activ paikareng mghelu, tvnamichosner aporin shojanatsan den.